Մեր կյանքում մեր այս ամբողջ պատահածին վրեժը հարկավոր։ Այո, ես ինձ համարում եմ ռևանշիստ։ Եվ համարում եմ, եւ այդպես եմ կոչում, եւ այդպես եմ ապրելու մինչև կյանքի վերջին վայրկյանը։ Որովհետեւ այն ուղված չէ որևէ կերպով կողոպտելու մեր կյանքը, թե հոգևոր իմաստով, թե բարոյական իմաստով, եւ թե հատկապես ֆիզիկական իմաստով։ Այն ուղված չէ անընդհատ ծնկած սողալով մանգալուն, այլ հակառակը վեր կանգնելուն։ Եվ մեր տիրոջ առջև կանգնած լինելով ասել՝ ավելացրու իմ հավատքը, առավել դարձրու իմ հավատքը, որպեսզի կարողանամ քո գործը կատարել այս երկրի վրա։ Եվ մենք այդպես պիտի մտածենք, որ մենք Աստծո գործն ենք կատարելու այս երկրի վրա։ Արդարության վերահաստատումով, ճշմարտության վերահաստատումով, փրկության վերահաստատումով։ Եվ այո, այդ ճանապարհը վրեժի ճանապարհն է։ Ուրիշինչ ճանապարհ կա տունը վերականգնելու մեր։ Դա հատելություն չի ենթադրում, հակառակ։ Դա ենթադրում է սեր, դա ենթադրում է նվիրում, դա ենթադրում է անսպառ հավատք, դա ենթադրում է մեծագույն հույս, գործով փաստված հույս, դա ենթադրում է զոհաբերություն, դա ենթադրում է քաջություն։ Եվ այսպես բոլոր առաքինությունները եւ ոչ հակառակը չի կարող լինել մարդ, որի ներաշխարը եւ իր ամբողջ աշխարը ավերակված ու տակնու վրա է եղած, եւ նա կարողանա հանգիստ ապրել։ Մեզ կարող են մեղադրել, կարող եք մեղադրել, որ անընդհատ այս մասին խոսում ենք, բայց անընդհատ խոսում ենք, որովհետեւ անընդհատ էլ չի փոխվել մեր իրականությունը։ Եվ դեռ ավելին է խորացել, եւ դեռ ավելի է խորանալու։ Եվ այս հատուցումը պետք է տեղի ունենա։ Պետք է տեղի ունենա, որովհետեւ մեր կյանքերի համար հազարավոր մարդիկ իրենց կյանքն են ընծայել։ Պետք է տեղի ունենա, որովհետեւ ընդամենը մի քանի տարի առաջ մենք ուրախությամբ ու երջանկությամբ ապրում էինք մեր Արցախ աշխարհում, մեծով ու փոքրով ուխտագնացության էինք գնում, գրկում էինք մեր սրբավայրերը, մեր Գանձասարը, մեր Ամարասը, մեր Շուշին իր ամբողջության մեջ, մեր մաքրամաքուր Ստեփանակերտը, եվ այդպես էինք ապրում։ Մեզ համար տրված կամ նվաճված, ձեռք բերված քաղցրություն էր։